ունեցել ես անկեղծ զրույցներ հայրիկիդ հետ։ Որ իրան բացատրես, այն որ չգիտեմ, վիճելուց հետո մի հատ անկեղծ նստեք խոսաք։ Ես կյանքում ինչ որ կապ չունի ընտանիքից, թե ինչ որ մեկին չեմ դնում բացատրում, խեմ ես այդ ամեն ինչը։ Ես ապացուցում եմ այդ ամեն ինչը վիդեոներով։ Իմ վրի տատուներով։ Այսինքն տանը չգիտեմ, վիդեոն գցեցիր, հա, օրինակ ինչ որ բան, հա, իմացա, մամաս միշտ հենց վիդեո եմ գցում, մեկ է ուղարկում է Instagram-ից այդ վիդեոն, էլի դու սկսեցիր ես սաղանել, չեմ հասկանում։ Պապս դե սա իթեր չունի, բայց մեկը իրան ուղարկում են, թե իր ընկերներն են ցույց տալի։ Կա որ ուզում են իբր պապայիդ աչքին լավ երևան, վիդեո ուղարկեն, տես աղջիկը հələ ինչ էր անում։ Այո, բարեկամներիցս այտենց եղել են, բայց ես բան չեմ արել, ոչ մի բան էլ ասել, ոչ էլ խորացել եմ, կարայի դնեի խորանայի, զանգեի, ինչ ասես ասեի, բայց իմ պապային, вообще իմ ընտանիքին հարգելով ես այդ ամեն ինչը չեմ անում։